հաստիքներն ներկայացնում։ Մեր անվտանգության միակ երաշխավորը մեր սահմանի վրա կանգնածին որը։ Նրանից ավելի մեծ ուժը երաշխավորը չունենք։ Այսինքն, այդ զինվորը միայն զինվոր ասածը դա փոխաբերական կերպար է։ Զինվորը ծնվում է հասարակությունից, հասարակությունը պետության հիմքն է, այսինքն մեր ամենամեծ երաշխավորը դա մենք ենք։ Իսկ մեր գործընկերները ընդամենը մեզ առաջացում են, ամոչում են, ինչ որ մի հարցում։